հետ է գնացել, բան դրա համար փորձում են այդ ոչ չկա նման բան, հնարավոր չի սպանությունը, հնարավոր չի դուք հաստատում եք որ հաստատում եմ հաստատում բա հիմա ինչի՞ ինչու՞ նա իրավապահ արմինների հերքումն է դրամաբանությունը որ իրավապահ արմինն է դատախազությունը ասում են որ չկան ապացույցներ ադրբեջանցիների մեղադրանքի չկա կլինի ուրեմն իրաց թերացումը եթե չկա դատախազությունն է դրա